խարև ձեզ։ Արեմադյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ 1992 թվականի մայիսի 9-ին ազատագրվեցավ Շուշին։ Արցախյան պատերազմի հերոս Վանյա Քավրիլի Աբրահամյանը դարձավ անմահ։ Արցախի նախագահը ընդունած է Հադրութի շրջվարչակազմի պատասխանատուներուն և շարք մահամանքներու ղեկավարներուն։ Արցախի մեջ խաղաղապահներու պատասխանատվության կոդին մեջ խախտումներ չի արձանագրված։ Քննարկված են գրթության ոլորտի հայ-ֆրանսիական և ֆրանկոֆոն համագործակցության շրջանակներուն ընթացիկ հարցերը, հին հայկական մշակույթ, դեղի ունեցավ Միհրան Փրկիչի քիրքի շնորհանդեսը, Ջավախքի մեջ նշած ձենավանդական ձրադոնը, աջակցինք Արեմադյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության։ 20-րդ տարի վերջ հայության ազգային ազատագրական պայքարի պատմության մեջ հայ ռազմարվեստի ամենափայլուն նվաճումը եղած է Շուշի Փերթաքաղաք ազատագրելը, որը տեղի ունեցած է 1992 թվականի մայիսի 9-ին։ Արցախի Վաղեմի մշակութային և քաղաքական կենտրոնի Շուշին ազատագրելը որպես ռազմավարական նշանակության խնդիր անշրջելի հրամայական էր հայրենի փնորանին մեջ հարադևելու համար ազգային ազատագրական շարժումին և պայքարին ելած արցախահայության թեմ Ադրբեջանի սանցազերծած առաջին պատերազմին։ Գործողությունը ստացավ հարսանիք լեռներում անվանումը։ Մշակելու և իրականացնելու առումով գրեթե անթերի հայ ռազմարվեստի մեջ եզակի այդ ռազմական գործողությունը արմատական փեգին առաջացուց արցախյան առաջին ազատամարտին։ Այն կարևոր նշանակություն ուներ, նախ պատմական անհրաժեշտություն էր գոչված վերականգնելու հայրենի բնաշխարին հայ ժողովրդի ապրելու անկապտելի իրավունքը, ինչպես նաև ամրապնդվեց հայոց հաղթական ոգին և Արցախի Հանրապետության անկախությունը դարձավ իրական։ Որքան Ադրբեջանը փորձե գեղց փաստաթուղթներով իրեն վերակրել հայկական Շուշին, միևնույնն է Շուշին եղած է և գմնա հայկական քաղաք, որտեղ հազարամյակներ շարունակ բնակած է բնիկ հայացքը։ Արեմադյան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմենակ Աբրահամյանն իր խորին ու վշտակցությունը կհայտնե Վանյա Քավրիլի Աբրահամյանի ընտանիքին, իր զինագից եղբայրներուն և հարազատներուն։ «Մենք գիտենք ինչ կան ծանր է մարդական ընկերոջ կորուստը. Մխիթարվինք, որ մեր մարդական ընկերները կհամալրեն ու կզորացնեն մեր երկնային զորքը, բանակը և գրկին հիշենք, որ պիտի պայքարինք և հաղթենք ամեն քինով»։ Արցախի Հանրապետության նախագահ Արայիկ Հարությունյանը մայիսի 6-ին ընդունած է Ադրբեջանի կողմէ բռնազավթված Հադրութի շրջանի վարչակազմի պատասխանատուներուն և շարք մահամանքներու ղեկավարներուն, որոնք ստեղծված իրավիճակին կշարունակեն կատարել իրենց գործառույթները։ Հադուկ անդրադարձած է 2020 թվականին առ այսօր տեղահանված պետական հիմնարկները պահպանելու համար պետական բյուջեին հատկացված գումարներուն և անոնց դրամատրվելու նպատակներուն վերանայելու անհրաժեշտության։ Երկրի ղեկավարը ընդգծած է, որ տեղահանված դարբեր պետական կառույցներուն մեջ հաստիկներու սպասվող գրջադումներու նպատակը ոչ թե ֆինանսական միջոցներու խնայողությունն է, այլ սոցիալական արդարության և սպահվածության խթանման սկզբունքներու պահպանումը։ Նախագահ Հարությունյանի խոսքով հանդիպման նպատակներն մեկը այդ որոշումներուն վերաբերյալ շահագրգիռ քննարկումներ կազմակերպելն է, որպեսի որևէ հարց ուշադրության է դուրս չմնա, գսվի հաղորդակրության մեջ։ Ռուսաստանի խաղաղապահ զորախումբը կշարունակե հետևել և վերահսկել Արցախի առաջացած խնդիրներուն։ Այս մասին հաղորդակրություն տարածած է Ռուսաստանի Տաշնության Պաշտպանության նախարարությունը։ Նշված է, որ Ռուսաստանի Տաշնության խաղաղապահ զորախումբի պատասխանատվության կոդին մեջ խախտումներ չէ արձանագրված։ Ռուս խաղաղապահ ստորաբաժանումները Լաչինի միջանցքով դեպի հարավ ուղեկցած են Ադրբեջանի զինված ուժերու 7-40։ Ռուսական խաղաղապահ կոնտինգենտի ինժեներասագրավոր խումբերը կշարունակեն ականաձերծումը։ Օրվա ընթացքին մաքրված է 0.5 հեկտար տարածք։ Բարեկություն կատարված է Շուշիի, Մարտագերդի, Մարդունի շրջաններուն և Լաչինի միջանցքին։ Ռուսաստանի Տաշնության խաղաղապահներու անվտանգությունն ապահովելու և հնարավոր թեփքերը կանխելու նպատակով Ադրբեջանի և Հայաստանի զինված ուժերու գլխավոր շտաբներու հետ շարունակական փոխգործակցությունը կպահպանվի, նշված է հաղորդակրության մեջ։ Հայաստանի Հանրապետության գրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարի դեղակալ Արթուր Մարտիրոսյանն ընդունած է Հայաստանի Հանրապետության մեջ Ֆրանսիայի Հանրապետության արտակարգ և լիազոր թեսպան Անլյուոյին։ Հանդիպման ներկա գտնված է նաև թեսպանի մշակույթի և համագործակցության հարցերով խորհրդական Քյոմ Նարժոլեն ու գրթական և համասարանական հարցերով գծորցելին Կերենը,
Հանդիպման ժամանակ քննարկած են հայ-ֆրանսիական օրագարկի շարքման հարցեր, որոնցմե սույն թվականի մարտին Փարիզի մեջ Հայաստանի եւ Ֆրանսիայի միջև դիվանագիտական հարաբերությունները հաստատելու 30-ամյակին նվիրված հայ-ֆրանսիական համագործակցության վերաբերյալ համաժողովի շրջանագին գրթության, մշակույթի եւ երիտասարդության ոլորտներուն ցերկբերված պայմանավորվածությունները կատարելու ընթացքը։ Հանդիպան ընթացքին քննարկած են նաև երկու ստեկ հետաքրքրություն ներկայացնող այլ հարցեր։ Հայկական մշակույթը ձևավորված է թերևս ցեղային միություններու եւ պետական կազմավորումներու ժամանակաշրջանին։ Արևմտյան Հայաստանի տարածքին հայտնաբերված են բազմաթիվ հնագույն բնակավայրեր, կիկլոպյան ամրոցներ, բեղված են հարուստ ամբարաններ։ Հին հայկական մշակույթի ձևավորման եւ զարգացման մեջ իր թերը ունեցած է Արարատյան թագավորությունը։ Ուրարտական մշակույթի առաջընթացը համընկնած է պետության հզորացման հետ։ Քդածոներու մեծ մասը կվերաբերվի Մենուա, Արգիշտի առաջին եւ Սարդուրի երկրորդի արքաներու քահագալման ժամանակաշրջաններուն։ Խնամքով պահպանելով սեփականը, հայ ժողովուրդի իր արժանի ավանդը ներդրած է երկրաքունցի ժողովուրդներու ընդհանուր մշակութային քանցարանին մեջ։ Երևանի Տեգեյան կենտրոնին մեջ տեղի ունեցավ Արևմտյան Հայաստանի քաղաքացի ազգային ժողովի պատգամավոր Միհրան Փրկիչի հեղինակած «Մերկոյության հետքերը» քիրքի շնորհանդեսը։ Միջոցառման ներկա գտնված են Արևմտյան Հայաստանի քաղաքացիներ, մշակույթի գործիչներ եւ գիտաշխատողներ։ Միջոցառման ընթացքում Միհրան Փրկիչը մանրամասն պատմեց քիրքը ստեղծելու պատմությունը, որ ուղղակիորեն կապված է Արևմտյան Հայաստանի մեջ մինչև ցեղասպանություն եւ անգեյետք փնագող հայերու ժագադակիրի հետ։ Ուշագրավի այն փաստը, որ ձբդյալ հայերը մեծ դժվարությամբ կպահպանեն իրենց հասկային եւ գրոնական ինքնությունը եւ կմնան անտեսված իրենց տարբեր խնդիրներով։ Արևմտյան Հայաստանեն ժամանած Արևմտյան Հայաստանի Հանրապետության պատգամավոր Սահակ Մութաֆյանը եւս շուտով կհրադարագե իր քերթաստանի պատմությունը ներկայացնող քիրքը։ Ձրադոնը խանթոցիներու համար յուրահատուկ նշանակություն ունի։ Ամեն տարի այսօրը քյուղի բնակիչները անկախ տարիքի կհավաքվին Սուրբ Գևորգ եկեղեցվո մոտ, որը անվանած են Ձարդոնի վանք։ Երկով բարով եւ բարձր դրամատրությամբ տոնախմբությունը ապահովված են քյուղի ավարտական դասարանի աշակերտները։ Դոնին մասնակցելու նաև կմասնակցին շրջանի տարբեր քյուղերեն երիտասարդներ։ Հարգելի հայրենագիտներ, Արևմտյան Հայաստանի Պետական Հերուստատեսությունը չի սպառվի ինքնակովաստով։ Մեր դարիներու աշխատանքը նպատակ ունի պահպանել եւ զարգացնել մեր հայրենագիտներու հայրենիքի հետ ունեցած կապը։ Պատմական այս շրջանին մեր բոլորիս պարտքն է ցուկ կանգնել մեր ազգային բանջարդիրությանը, միասնապար հանդիսանալ ընդ թեմ մեր արժև կանգնած մարդահրավերներուն եւ հասնել մեր արդար իրավունքներուն հաստատման, որը ցավոք ժամանակագից միջազգային հարաբերություններուն մեջ հանդեսված է։ Մեր պայքարը հարադեվ է փայցանոր հաղթանակը անգասելի։ Արևմտյան Հայաստանը կգնգալե ծեր կորձունաչակցությունը այս դժվարին ճանապարհին, որը պիտի անցնենք միասնապար։ Միասին կարող ենք ավելին։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք հայ ժողովրդական ստեղծագործություն։ Քան կարող ենք ինքնին ախնձի գույցունս գաղափարիդ Ես ես գերական ցիլ իմ բանջարը ու հանճարին վնաս չէ Սարովագյան փողջական դարբերակը ներկայացված Արևմտյան Հայաստանի Պետական Հերուստատեսության պաշտոնական գայքեր են մնացեք խաղաղությամբ